Jamshan, Iraz, Iraq, in Zinkers, I'm in the answer. Jamshan, I'm in the answer.
քանի որ մենք սիրել ենք խորուրդ խորին ենք ինչպես գրկենք մենք բադարակի սկիզբը մենք երբեմն մենք մեզ չենք հասկանալ ուզենք որ երբեմն ուրիշները հասկանան ուրիշները կարդեն նախ մենք մեզ կարդեն մենք մեզ հասկանան մի միայն սիրելիներ աստված կգնա մեզ հասկանալ հայրուն գոտով Եվ մի միայն Աստծո հանդեպ գնանք հստակություն ունենա հարյուր առհարյուր Քանի որ Աստված չի կողմի մարդ կարած կողմի Եվ մենք մեզ զարմանանք ինչու անենք եմ այսօր Ինչու անենք խոսեցա, ինչու անենք բարվեցա Կզարմանանք Քանի որ մենք մեզ լավ չենք ճաշկան Այսօր համար ամեն օր սիրելիներ պետք է մենք մեզ քիչ ավելի լավ ճանաչենք Ինչ մա ալբինի լավ մոդերան Քրիստոսի, որպեսի այն հայերի մեջ նայլով, Քրիստոս արնելի բր մեր հայերի, Քրիստոսի դես գրնամ դոր գտած է, իր աչկերով գրնամ նայի, իր սկացումներ ունին, գտադեր կամ չեմ կադեր, ինչպես ինձ այս վերջին դարիներում եւ մենք դեսած ենք զինքը ինքս Քրիստոսի պես ուզեց ապրել եւ իսկապես դադարեց մեծ գործունեություններ ինքը գսե աստված մեզ չէ ստենձած որպես սիմինի հաջողություն կերպեք այո դոկտոր եղա այո բժիշկ եղա այո պաստոֆան եղա այո հարուստ եղա շատ լավ բաներ են ասում բայց մի մեր ադրամա չէ ստենձված մենք բոլորս ունենք գոչումը հավատարիմ ունալու աստծո Եվ հավատարիմ ընդառի դեր նշանակի հավատ ունենալ։ Հուն է մեր ոչմի իսկականությունը։ Մենք ամենուր, երբ որ արդյունակ սիրելիներ, հազար ու մեկ խորհրդություններ ունենք, մտահոգություններ ունենք։ Ինչպես դիացնենք այսօրվա մեր օրը, այսօր ինչպես դիացնենք, հաց գրիպերեմ, չգրիպերեմ, որ ձերս, ծավակներս, եղբայրս, քույրս, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց երբեք կմտածենք, թե իմ հոգիս որ հասած է, թե իմ հոգիս համար ինչ աշխատանք կդարի, իմ հոգիս խաղաղ է, իմ հոգիս երջանիկ է։ Մենք գիտենք, որ Սուրբ Պողոս կեղադացիներ ուղված ծամագի մեջ ինքերոդ գլուխը 22-րդ խաղարի մեջ գնշե Սուրբ Հոգին դվածները և շնորքները և բիսեր։ Շնորքները ումին է խաղաղությունը, երջանկությունը և սեր։ Ունի կարծիով մենք Սուրբ Հոգի ենք խաղաղությունը։ Եթե ունի, կնշանակե բավական ճամփակ դրած է հավետարական մեր ճամփորդության համար։ Քանի որ սիրելիներ ինչպես Քրիստոս կսե, այն միտական բաներուն համար եթե աշխատի հոս կմնա միտական։ Այն միտական ունեցել շատ լավ է, բայց հոգևորը ավելի կերազանցե միտականը, քանի որ մեր հոգին կմնա, իսկ մեր մարմինը կպտի և հող կթաղնա։ Սիրելի եւ պայներ եւ ուրեր։ Սրբուհի Տերեզա ավելացի մեծ սրբուհի մն է, սպանյացի սրբուհի մն է, գսե, թող չեն սրդերը չխրովին, թող սրդերը չմտահոգվին, մի միան աստված գպավե մեզ։ Քանի որ աստված միան գրնա, լիացնել մեր հոգևոր քաղցրու ու ձարավը, մեր բարակությունը, որ բոլորս ատոմինք մեր սրդերում է, Բոլորս այդ բարակությունը ունենք սիրելիներ, բայց կարևոր ինչպես գլեցնենք այդ բարակությունը։ Ինչով գլեցնենք։ Ինչով մեր մեղքերով եւ կամ պայքարով։ Մեր լեզուն ինչպես կործածենք, լավ բաներ ասելով կամ քեշ բաներ ասելով։ Մեր խելքը ինչով ինչպես կործածենք, լավ բաներ մտածելու կամ քեշ բաներ մտածելու։ Իմ ցերքերս, աղաչերս ամեն բան հոս մարմինս բոլորը Սուրբ Հոգին բնագարանն է, կամ սատանայի բնագարանն է։ Հոս է, որ մենք ամեն օր մենք մեզ դիզնենք եւ կրնենք, որպեսզի գիտնանք, թե մենք իսկապես գաբրիել մեր քրիստոնեական համակարգին համեմատ դե որ։ Եվ մենք չի ամուսնանք թե մենք դեր սիրելիները, որոնք բոլորս ամ մեղավորեն։ Քանի որ մարմինի մեջ է, այս մարմինի մեջ է մարմինույի, մեղավորեն, դե մեղանչենք, սակայն Քրիստոսի շնորհքով, բոլորս ալ գրնանք, անցնել այս մեղավոր կյանքը դեպի հավիտենական կյանքը մեր հավատքով եւ մեր բարի գործերով, քանի որ բարի գործերը բդուղն են մեր հավատքին, բդուղն են այս սիրուն,
որ սուրբ հոգին դրած է մեր մարմիններում եւ մեր հոգիներում մեջ։ Սիրելի եղբայրներ եւ Քրիստոս Բոհոս, Ֆիլիպեացիներ ու Վասպուտի մեջ 3-րդ գլուխը 14-րդ համարը գսե, ես նպատակն ունեմ։ Եվ ադիա Հիսուս Քրիստոս։ Ես այդպես չեմ ասածալը, բայց ադոր վրա գաշխանի։ Հոնե ինդեսագանս, հոնե մտասելերումս, հոնե նպատակս։ Եկեք սիրելիներ, մենք ալ Սուրբ Բոհոսի նման։ Քանեք դուք մեր նպատակը, հավիտենական կյանք, մտածելով ամեն օր, թե ես գորընչական հացի համար գաշխատին, թե հավիտենական հացի համար գաշխատին։ Եվ չմիջնամ իմ մեղքերս, իմ դգալություններս այլ մեր հույսը դնենք Աստծու վրա։ Տեսալոս 37-րդը գսե, խնդրեք Տիրոջ մեջ, եւ այն քեզի մտի դիգերե։ Ձրագիրները կինը մարզե, եւ հույսը վրա քեր, եւ այն քեզի հաջողություն դիտի։ Մենք վստահելով մեր Հիսուս Քրիստոսին, մեր բոլոր ձրագիրները, յանքը, զավակները, մեր համայնքը, մեր ժողովրդությունը, մեր ամբողջ եկեղեցին, Իրիսնեք Քրիստոսի ծերտերի մեջ, որպես ինքը ուղությունը դա ինքը ձրագիրները ինքը մշակե, եւ հասնելու մեզ հավիտենական կյանքի։ Ամեն։